պան Հարապետյանը բերեց օրինակ սահմանադրական դատարանը գրավելու վերաբերյալ եւ դատական համակարգի հետ կապված եւս մտահոգություններ են արտահայտվել այս վերջին 4 տարիների ընթացքում։ Մենք հիշում ենք, որ դատական համակարգում ստեղծվել էր այսպես սրտի դատավորների խումբ, ովքեր որ եւ ամբողջ համակարգը գրավել չստացվեց գոնե սկզբնական փուլում, սրտի դատավորների միջոցով էր, որ այսօրվա իշխանությունները ստանում էին իրենց հաճո, իրենց համար ընդունելի որոշումներ, վճիռներ կամ դատավճիռներ։ Հիմա ձեր գնահատականը, դատական համակարգը արդյոք ամբողջությամբ դարձել է այսօրվա իշխանություններին ենթակա, թե պարզապես դեռ մի քանի դատավորները կարողանում են ինչ-որ չափով պահել կամ պահպանել այդ անկախությունը, դեռ մենք տեսնում ենք, որ այդ շարքը լրացնող դատավորներից էլ են աստիճանաբար դուրս գալիս պաշտոնից եւ այլն, որովհետեւ երևի թե դժվար է անընդհատ պայքարողի կարգավիճակում լինել։ Ոսկում նշեցի, որ սրանք իրոք խելք չունեն և պետական շինարարության առումով շատ լուրջ խելք է պետք ունենալ, որ Հարապետյանը երկու հոգու, երկու ժուկ երկպարի անուն տվեց, դե եթե դրանք են սրանց պետական շինարարները, պատկերացեք մենք ինչ վիճակում ենք, այսինքն մենք չկանք, պրոտոպետություն էլ չենք արդեն։ Դատական համակարգի վրա ժամանակին քննարկվում էր, ժամանակին այդ ռեֆորմի դեմը առավ Արման Մկրտումյանը, որպեսզի իր ֆինանսական բուրգը չքանդվի։ Ես շատ մեծ կողմնակիցն եմ մասնակիտացված դատարանների և այս միջդատական հսկողություն իրականացնող դատավորների ինստիտուտը շատ հետաքրքիր միտք է, ինչպես միշտ այն մեր մոտ այլասերվեց։ Բերվեց, գիտեմ, ինչ կլինի, բան այդ Տոլկիենի գրվածներից հիշեմ, հա, ինչ որ քարանձավներից հին դեմոնի հանեցին, անձինս Գարիկ Ջանգիրյանին, բերեցին այլասերելու այն, ինչ որ կար։ Ճիշտ է, վերջում նույնն էր, որ գավ փոսը, բայց ընթացքում ագին վնաս տվեց։ Եվ ինչ էր, Ջանգիրյանի զորակոչները դատավորների։ Մեկ-երկու բացառությամբ էլ ուղղակի մարդ չէր դիմում, պատահական այդ մարդիկ դարձան։ Եվ ինչ ունենք, մենք դատավոր Արուսյակ Ալեքսանդրյան, ու չմեկնաբան է։ Եվ այլն, եվ այլն, այսինքն մենք ունենք կալանավորող դատավորներ, որ առաջին լուրջ հարվածը հասցրեց դատական համակարգին։ Բացի այդ, եկեք հիշենք, դատավորների մեծ մասը սովորական մարդիկ են, իրենց սխոցելի տեղերով, իրենց սոցիալական խնդիրներով, շատ հասել են այդ պաշտոնի, աշխատում են, շատեր ուզում են հանգիստ գնալ թոշակի, շատեր ուզում են պարզապես հանգիստ ապրել, և բացի ոստ դատավորների կամ ցանկացած դատավորների փոքր խմբակի 10-15 հոգու, այո, մնացած անցան այս իշխանության ազդեցության տակ, անցան և վերջ, և ոչինչ չես կարող անել դրա հետ, դա մի օր այդպես պետք է լիներ, բայց մենք հիմա ունենք ավելի մեծ վտանգ, ակակոռուպցիոն դատարանները, սրանք ստալինյան տրոյկաներն են։ Ես միշտ են կարծիքին եմ եղել, որ ցանկացած մարմին, որի անունը դնում են հակակոռուպցիոն և այդ մարմինը ունի իշխանություն, նա դառնում է ամենակոռումպացված, որտեղ ամենաանհնարը պայքարը։ Ում են նշանակել դատավորները, գիտենք մենք։ Իմ համար բոլորը անծանոթ են, չէ՞ չէ, որ ես բոլորն եմ ճանաչում, բայց ես իմ ընկերներին եմ հարցնում, անծանոթ մարդիկ են։ Մի կուսեմ ես շերկանդավ մարդիկ, բայց ավելորդ օպտիմիզմ է իմ մոտ։ Վերաքնիչ դատարան են նշանակում մարդիկ, հենց այդ գործերը քննելու, ասկում եք, մի հատ բուրգ է ստեղծվում, դա լինելու ռեպրեսիվ բուրգը, դեռ չի աշխատում, շատ շուտով կսկսի աշխատել, արդեն շուտ գործեր քննում են, բայց դեռ արդյունքը չեն տեսել, իսկ թե վճռաբեկ դատարան ովքեր են նշանակվել, դրանից հետո իմ կարծիքով չենք պետք է փլել և մենք ու ծարտանգել, վաղուց է պետք փլել, բայց հիմա արդեն վերջնական, այս սարսափի մեջ ենք։ Իրենք իրենց նմաններին գեներացնում են դատական համակարգում, իրենց իշխանությունը պահելու, չի դեպի նախկինները երևի ճիշտ են նստացնում երկար ժամանակ, որ պարբերաբար նստացնեն, անվերջ շատ չի, չէ՞, նախկինների ինչ-որ մարդիկներ են մի քանակի։ Այսինքն, մի քիչ փորձեմ զավեշտից դուրս գալ, չկա որևէ նպատակ, միտք պետական քաղաքականության դատական համակարգի վերաբերյալ, բացառությամբ պրիմիտիվ իրենց ենթարկեցնելու և իրենց պատվերները կատարելու, դա անում են որոշակի շղարշով, հա,
ակա կոռուպցիոն են դատարանը անդնում, որպեսզի դուր գան եվրոպացիներին կամ մնացածին, տեսեք, մենք կոռուպցիայի դեմ ենք պայքարում։ Այդ դեպքում մնացածին գործերին, ասեմ, ամենաշատը ինչ է փողի լրացման մեջ ներառում, որ եվրոպացիները չպաշտպանեն։ Վեգոցի դեր չեմ անկապակցություն բան, կան հոտվածներ, որ եվրոպացի չեն պաշտպանում, կարելի ավելի լավ խորհուրդներ տալ, դեն չեն կարդացել, նորորեն զիկը դեն չեն հասել։ Չգիտեմ, ես փորձում եմ այդ մեկ ծիծաղել, որպեսի պարզապես չլացեմ։ Երկար տարիներ, լավ թե վատ, դժվարություններով, շատ մեծ դժվարություններով մենք ունեցանք 18 թվականի դրությամբ քիչ թե շատ գործող դատական համակարգ, անկախ չէր, բայց կային ինքնուրույն դատավորներ, այն անկախ չէր, բայց դատախազության կցոտ չէր, ապեն դատախազի կարծիքը վերջնական չէր։ Այն ճիշտ է, իր սեփական մտքերով չէ, Ռուսաստանի համահայդրական դատարանից, եվրոպական դատարանից ինչ-որ նախադեպեր էին ստեղծում, հեկուզ արտագրելով, բայց այդ նախադեպերը սկսեցին կյանքի կոչվել։ Պաստաբանության ինստիտուտը, կներեք, Ռոբերտ Քոչյանի ժամանակ, մեզ բանի պետ չէր, Սերժ Սարգսյանի օրոք այդ ապեցի ծախում, քաղաքական ինչ-որ նախասիրություն չէ, ես պայրասեմ, բայց այդ 10 տարիներ, ես 2001 թվականից եմ պաստաբան, ես եմ տեսել, որ ինչ-որ դեր ունեցավ և որը իմաց մահանվում էր երբ, որ մահանվում էր, դատարան չկա, պաստաբանությունը չի կարող։ Կկանխվի այս ամենը, ուր կհասնենք, ես ճիշտ դժվարանում եմ ասել։ 21 թվականի հունիսի 20-ը իմ մոտ պատկերացում փոխեց իմ ազգի, իմ երկրի մասին, ես ճիշտ չգիտեմ, որ կհասնենք, լույսը կա, բայց ինչ-որ ինքնախաբերություն չլինի։